Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարաթ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա-Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1458-րդ օրն է, 2 օրից կլրանա լայնածավալ պատերազմի սկզբի 4 տարին։ Այս պատերազմը վաղուց անցել է հետխորհրդային տարածքում հայրենական պատերազմ կոչվող պատերազմից, որի ընթացքում իմիջիայլոց իմ 2 պապերը զոհվեցին, բայց այսօր այլ օր է, 12 տարի առաջ 14 թվականի փետրվարի 20-ին սկսվեց ժամանակակից ռուս-ուկրաինական պատերազմը, ինչպես նշել են Ուկրաինայի գլխավոր շտաբում ագրեսիայի սկզբնական փուլում ռուսական առանձին զինված կազմավորումները չունեին տարբերանշաններ։ Իմ կողմից հավելեմ, որ հենց այդ պատճառով շատերը չգիտեին, թե ինչպես վերաբերվել տեղի ունեցողին։ Այո, պատերազմը սկսվել է հենց 2014 թվականի փետրվարին։ Այդ նույն տարում սեփական ագրեսիայից ուշադրություն շեղելու նպատակով սկսվեցին նաև լոկալ բախումներ Արցախում, հատկապես թեժեր ամռան վերջին, թեև սահմանափակ Սուրբ փուլը շարունակվեց նաև աշնանը։ Շատերը հիշում են նոյեմբերին հայկական ուղղաթիռի խոցումը։ Ռուսաստանը միշտ օգտագործել է Արցախը իր նպատակների համար, ցավոք ոչ բոլորը դա միանգամից հասկացան։ Այսօրվա ամսաթիվը նաև կարևոր է արցախյան պատմության համար։ Մինչ օրս շատերը կարծում են, թե աշխարհակարգի փլուզման փուլը սկսվել է 20 թվականի Արցախյան երկրորդ պատերազմից, բայց ոչ, պատերազմն ու աշխարհակարգի քայքայումը սկսվել են 14 թվականից Ռուսաստանի հարձակմամբ Ուկրաինայի դեմ եւ Ղրիմի անեքսիայով, թեև դրանից առաջ 2008 թվականի Վրաստանի պատերազմը Ռուսաստանի համար դարձավ փորձաքար եւ արևմուտքի վճռականության առաջին բացահայտ ստուգումը, ցույց տալով Կրեմլի պատրաստակամությունը ուժով պահել հետխորհրդային երկրները իր ազդեցության գոտում։ Այս հակամարտությունը համարվում է մեկ միասնական շղթայի օղակ Ռուսաստանի հետագա գործողությունների, այդ թվում Ուկրաինայի իրադարձությունների հետ, որոնք փորձության ենթարկեցին միջազգային հանրության միասնականությունը, սակայն հիմնական գործողությունները հենց օտար տարածքների բռնակցմամբ սկսվել են 2014 թվականին եւ շարունակվում են մինչ օրս, բայց ուկրաինացի ժողովրդի առիության շնորհիվ այսօր Պուտինյան վարչակարգը այլևս այնքան խրոխտ տեսք չունի, որքան կցանկանային Կրեմլում։ Անցած գիշերը օկուպանտների համար հերթական վատ գիշերներ, բարի դրոնները թիրախավորում էին Ռուսաստանի հարավի եւ օկուպացված Ղրիմի կարևոր օբյեկտները, հատկապես աշխուժ էր նաեւ Կերչի կամրջի շրջանը, թեև հարվածներ են հասցվել նաեւ ագրեսոր երկրի սահմանամերձ այլ մարզերին, այս մասին կպատմեմ մի փոքր ուշ։ Վաշինգտոնում կայացավ Թրամփի խաղաղության խորհրդի նիստը, դա մի տարօրինակ միջոցառում էր առանց երկարաժամկետ օրակարգի, բայց որոշ երկրների համար, օրինակ Հայաստանի, այս հարթակը կարող է օգտագործվել ազգային շահերի պաշտպանության համար։ Չգիտեմ Փաշինյանը հայ հանրությանը բացատրել է իր մասնակցության պատճառները թե ոչ, այս մասին կխոսենք հայաստանյան փորձագետների հետ, բայց քանի որ արդեն մեկնել էր Վաշինգտոն, կարծում եմ Իրանի շուրջ լարվածության ֆոնին կարելի էր Հայաստանի երկինքը պաշտպանելու համար հոբ միջոցներ խնդրել, առիթը շատ հարմար է։ Հիշում եք, ժամանակին առաջարկում էի հոբ խնդրել Ֆրանսիայից մեր հայրենիքի երկինքը պաշտպանելու համար, այն ժամանակ Մակրոնը հնարավորություն ուներ տրամադրել Patriot համակարգի իրենց անալոգը, չէ՞ որ նույնիսկ 1 Patriot դիվիզիոնը ի վիճակի է կանխել օտար հրթիռների եւ դրոնների ներթափանցումը հայկական երկինք։ Հույս ունեմ, որ Փաշինյանը Թրամփի հետ հանդիպան առիթը օգտագործել է գոնե դրա համար, եւ ինչպես առաջարկում էի Ֆրանսիայի դեպքում, պարտադիր չէ, որ դրանք փոխանցվեն Հայաստանի զինված ուժերին, կարող են հենց իրենք կազմակերպել իրենց փոքր բազան Հայաստանի երկինքը պաշտպանելու համար։ Եթե ինչ-որ մեկը Հայաստանում դեռ չի ցանկանում Պուտինին շատ տխրեցնել, ապա կարելի է այդպես ձևակերպել։ Իդեպ ամենազավեշտալի վիճակում հայտնվեց Բելարուսի ինքնահռչակ նախագահ Լուկաշենկոն։ Հիշում եք, թե ինչպես էր հանդիսավոր կերպով ստորագրում Թրամփի խաղաղության խորհրդին Բելարուսի միանալու հրամանագիրը։ Ուկազ Լուկաշենկա, հա։ Այնինչ նրան Ամերիկայի մուտքի վիզա չտվեցին Վաշինգտոնում կայացած առաջին նիստին մասնակցելու համար, ոչ նրան, ոչ բելարուսական դելեգացիայից ոչ ոքի։ Համենայն դեպս այդպես է պնդում Բելարուսի արտգործնախարարությունը, չնայած սկզբից լուրեր էին տարածվում, որ Պուտինը չի թողել, որպեսզի նա մասնակցի։ Ինչևէ, ցանկացած դեպքում Լուկաշենկոն շատ ծիծաղելի իրավիճակում է, դե նա ինձ թվում է իր առաջին օրից նախագահության ծիծաղելի իրավիճակում է, պարզապես ծիծաղողներն են քիչ Բելարուսում։ Սա դեռ մի կողմ, Թրամփը ծրագրում է Փեսային Քուշներին նշանակել խաղաղության հարցերով հատուկ բանագնաց։ Այս որոշման մասին նա հայտարարել է խաղաղության խորհրդի նիստի ժամանակ։ Շատ խելացի տղա է, ասել է Թրամփը իր Փեսայի մասին, դե Ուիտկոֆին էլ չի մոռացել։ Այդպես տնեցիներով գնացել էին այդ միջոցառմանը։
Իսկ Ուկրաինայի նախագահը հայտարարեց Ուկրաինայի մեծ կոմպրոմիսի մասին. Կիևը պատրաստ է Ռուսաստանի հետ խաղաղության շուրջ բանակցել հենց հիմա, կանգնած ենք այնտեղ, որտեղ կանգնած ենք սկզբունքով, եւ սա մեծ զիջում է, ասել է Վլադիմիր Զելենսկին օտարերկրյա լրատվամիջոցներին տված նոր հարցազրույցում։ Ուկրաինայի նախագահը անդրադարձել է նաեւ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիային հյուսիսկորեացի զինվորների մասնակցության թեմային։ Այս պահին 10,000 հյուսիսկորեացի զինվոր է գտնվում Ռուսաստանի տարածքում, որտեղ ուսանում են հիբրիդային պատերազմի հմտությունները, ասել է Զելենսկին։ Դիկտատոր Պուտինը հայտնվել է իր իսկ ստեղծած ակցիաների մեջ, ըստ Էկոնոմիստ պարբերականի տվյալների, ռուսական առաջնորդը ի վիճակի չէ հաղթել պատերազմում եւ միևնույն ժամանակ վախենում է խաղաղության հնարավոր հետևանքներից։ Իսկ ահա New York Times-ը հայտնում է, որ Թրամփի ընտանիքի հետ կապված տեխասցի ներդրող Gentry Beach-ը 25 թվականի աշնանը գաղտնի համաձայնագիր է ստորագրել ռուսական Novatek ընկերության հետ Ալյասկայում բնական գազի հանքավայրերի մշակման վերաբերյալ։ Ըստ հրապարակման սա թերևս ԱՄՆ քաղաքացու առաջին գործարքն է ռուսական խոշոր ընկերության հետ այն բանից հետո, երբ Կրեմլը սկսեց ԱՄՆ վարչակազմին առաջարկել տնտեսական համագործակցության վերականգնում։ Անցյալ տարվա նոյեմբերին Beach-ի եւ Novatek-ի միջև բանակցությունների մասին հայտնել է նաեւ Wall Street Journal-ը, այն ժամանակ պարբերականագրում էր, որ քննարկվում էր Arctic LNG նախագծում բաժնեմաս ձեռք բերելու հնարավորությունը։ Կարծում եմ նման լուրերը Թրամփին եւ նրա քաղաքական ուժին վարկանիշ չեն ավելացնի միջանկյալ ընտրություններում, հենց այդ նպատակով էլ բացահայտումները կատարվում են։ Իսկ նախորդին ռազմաճակատում տեղի ունեցել 237 մարտական բախում, որոնց ընթացքում Ուկրաինայի զինված ուժերը լիկվիդացրել են 970 օկուպանտի եւ նրանց 640 միավոր տեխնիկան ու սպառազինությունը։ Ուկրաինական գլխավոր շտաբը նաեւ հայտնել է, որ լայնամասշտաբ պատերազմի սկզբից ի վեր լիկվիդացված օկուպանտների թիվը հասել է 1,257,880-ի։ Ռելիզը ձեր էկրաններին է։ Ուկրաինական զորքերը շարունակում են առաջընթացը Զապորոժիայի եւ Դնեպրոպետրովսկի մարզերում։ Ուկրաինան պատրաստ է շարունակել պատերազմը եւս մի քանի տարի, եթե դրա կարիքը լինի եւ չի դիտարկում սեփական տարածքները Ռուսաստանին հանձնելու տարբերակը։ Այս մասին BBC-ին տված հարցազրույցում հայտարարել է Ուկրաինայի ազգային գվարդիայի հրամանատար Ալեքսանդր Պիվնենկոն։ Խոսելով հնարավոր սցենարների մասին, Պիվնենկոն հնարավոր է համարել, որ ընթացիկ ռազմաճակատի գծով հրադադարը տեսականորեն իրականանա, սակայն նման տարբերակը կարող է դիտարկվել միայն որպես ժամանակավոր միջոց։ Նա կտրականապես մերժել է օկուպացված տարածքները Ռուսաստանին կցելու ցանկացած փորձ։ Մեջբերեմ բոլորն ուզում են, որ պատերազմը ավարտվի, բայց մեզ համար գլխավոր հարցն այն է՝ ինչ գնով։ Կամ դա հրադադար է, որին կարծում եմ բոլորը համաձայն կլինեն, եւ այդ դեպքում հետագա գործողությունների ու պայմանավորվածությունների վերաիմաստավորում կամ տարածքների կորուստ։ Ասեմ այսպես, մենք ոչինչ չենք զիջելու, ես վստահ եմ, ամփոփել է Պիվնենկոն։ Դե իսկ աշխարհը այս օրերին հաշվում է օրերը կամ միգուցե ժամերը Իրանում նոր պատերազմ սկսելուց, այդ մասին քիչ ուշ կխոսենք։ Մինչ մեր հաղորդման մյուս թեմաներին անցնելը, խնդրում եմ օգտագործել YouTube-ի գործիքները մեր եթերի առաջխաղացմանը նպաստելու համար։ Խնդրում եմ լայքեք եւ եթե հնարավոր է կիսվեք մեր հեռարձակմամբ սոցիալական ցանցերում։ Հիշեցնեմ նաեւ, որ օրը 24 ժամ կարող եք տեղեկանալ Ուկրաինայի եւ Ուկրաինայի շուրջ նորությունների մասին մեր Telegram-յան ալիքից, QR կոդը ձեր էկրաններին է։ Իսկ ես իմ շնորհակալությունն եմ հայտնում ձեզ ձեր ամենօրյա ցուցաբերած աջակցության համար, ձեր լայքերով եւ մեր եթերը սոցիալական ցանցերում տարածելով շատ եք օգնում։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Իդեպ պաշտոնական գծով Թրամփը պահում է դեռ ամերիկյան որոշումները։ ԱՄՆ նախագահը մինչև 27 թվականի գարունը երկարաձգեց Ռուսաստանի դեմ կիրառված պատժամիջոցները։ Հիշեցնեմ, որ այս պատժամիջոցները Ռուսաստանի դեմ կիրառվել են 14 եւ 22 թվականներին, իդեպ ի պատասխան Ուկրաինայի դեմ ռազմական ագրեսիայի։ Սա Թրամփի տակտիկան է կարծես, մի կողմից մի բան է անում, այլ կողմից նշաններ է ցույց տալիս Ռուսաստանի հանդեպ մեղմացման։ Ինչպես նշում է Էկոնոմիստը, Կրեմլը հույս ուներ, որ Դոնալդ Թրամփի վերադարձը Ամերիկայում իշխանության կամ Ժնևի բանակցությունները կստիպեն Ուկրաինային կապիտուլյացիայի ենթարկվել, սակայն իրականությունը զգալիորեն ավելի բարդ ստացվեց, նույնիսկ հավանական տարածքային զիջումները չեն լուծում այն խորքային խնդիրները, որոնք սպառնում են ռուսական վարչակարգի կայունությանը։ Դե հավանական սա Էկոնոմիստի վարկածով մեր դիրքորոշումն է, որ զիջումները անհավանական են, իսկ Պուտինի հարձակումը շարունակելու ռեսուրսներ
կորուստները արագորեն սպառվում են, Ռուսաստանն արդեն բախվում է զինվորական կորուստների աճին, որոնք գերազանցում են մոբիլիզացիայի տեմպերը, նորակոչիկները հիմնականում պատրաստված չեն, իսկ դասալքության մակարդակը հասնում է ռեկորդային ցուցանիշների։ Կրեմլի համար ոչ պակաս լուրջ խնդիր է տնտեսությունը, պատերազմը ֆինանսավորվում է վարձկաններին տրվող մեծ վճարումների, այլ ոչ թե հայրենասիրության շնորհիվ, ինչը պատերազմն ավելի ծախսատար է դարձնում նավթի արտահանման եկամուտների նվազման եւ ներքին պարտքերի աճի ֆոնին։ Փորձագետները զգուշացնում են, որ նույնիսկ խաղաղության համաձայնագիրը կարող է լուրջ ճգնաժամ առաջացնել Ռուսաստանում, խաղաղ ժամանակաշրջանի անցումը կառաջացնի խորը ռեցեսիա, իսկ զորացրված վետերանները, ովքեր չեն կարողանա աշխատանք գտնել, կարող են դառնալ անկայունության նոր ալիքի աղբյուր։ Սա վերլուծաբանների կարծիքն է։ Ըստ էկոնոմիստի, Պուտինը հավասարապես վախենում է ձգձգվող պատերազմից եւ պոտենցիալ խաղաղությունից։ Համաձայնագիրը, որը չի ներառի ուկրաինական պետականության լիակատար ոչնչացում, կկործանի Պուտինի որպես ականավոր պատմական առաջնորդի իմիջը։ Տնտեսական ճնշման նպատակով Ուկրաինայի էներգետիկ համակարգին վնաս հասցնելու փորձերը մնում են անհաջող եւ Մոսկվային ռազմավարական արդյունքներ չեն բերում, փոխարենը երկիրն ավելի ու ավելի է խրվում տնտեսական ճգնաժամի մեջ, իսկ ուկրաինական կողմը ավելացնում է նաեւ էներգետիկ ճգնաժամը ի պատասխան ռուսների հարվածների, իսկ ըստ Reuters-ի հաղորդման եվրոպական հետախուզական գործակալությունները կասկածանքով են վերաբերվում Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև այս տարի խաղաղության հասնելու հնարավորությանը։ Ռուսաստանի դեմ Ուկրաինայի պայքարը շարունակվում է բոլոր հնարավոր հարթակներում։ Ուկրաինայի հավաքականը հայտարարել է պարօլիմպիկ խաղերի բացման արարողությունը բոյկոտելու մասին Ռուսաստանի եւ Բելարուսի ներկայացուցիչների ազգային գույների ներկայության պատճառով։ Ուկրաինական պատվիրակությունը ձեռնպահ կմնա խաղերի պաշտոնական միջոցառումներից։ Ռուսաստանը սկսում է խեղդվել նավթի մեջ։ Reuters-ն այս մասին հաղորդում, Ռուսաստանում նավթի պահեստավորման հզորությունները մոտենում են սպառմանը, քանի որ նավթային ընկերությունները Հնդկաստանին վաճառելու հետ կապված աճող դժվարությունների են բախվում։ Reuters-ը այս մասին հաղորդել է հղում անելով վերլուծաբանների տվյալներին։ Վաճառքի շուկաների կրճատումը կհանգեցնի նավթի արտադրության կրճատման, նավթը վաճառելու եւ պահելու տեղ չկա։ Մասնագետները կանխատեսում են, որ նավթ պահելու անկարողությունը նավթ արտադրողներին կստիպի օրական արտադրությունը կրճատել մոտավորապես 300,000 բարելով մինչև մարտ-ապրիլ, իսկ սա եկամուտների նոր կրճատում է եւ հետո քանի որ հանքահորերը Ռուսաստանի հին են, ռիսկ կա, որ դրանց վերաբացումը հնարավոր չի լինի։ Դե ինչ կսպասենք ավելի լավ լուրերի, ինչպես ասում են։ Շվեդիան հայտարարել է Ուկրաինային տրամադրվող ռազմական օգնության մասշտաբային փաթեթի մասին։ Շվեդիայի պաշտպանության նախարար Պոլ Յոնսոնը հայտնել է, որ իր երկրի կառավարությունը հավանություն է տվել Ուկրաինային տրամադրվող ռազմական օգնության 21-րդ փաթեթին, որի արժեքը կազմում է գրեթե 13 միլիարդ կրոն, 1.2 միլիարդ եվրո։ Նախարարի խոսքով օգնությունը կենտրոնացված կլինի Ուկրաինայի հակաօդային պաշտպանության ուժեղացման վրա։ Շվեդիան մոտ 400 միլիոն եվրո կհատկացնի Tridon MK2 համակարգերի գնման եւ փոխանցման համար։ Դրանք շվեդական արտադրության զենիթ-արտիլերային համալիրներ են, որոնք հատկապես արդյունավետ են դրոններ խոցելու համար։ Ես մեր եթերներում առիթ ունեցել եմ պատմել այդ համակարգերի մասին։ Բացի այդ, երկիրը կփոխանցի սենսորներ, ռոբոտներ եւ զենիթային թնդանոթներ, եւս 524 միլիոն եվրո կուղարկվի ուկրաինական հեռահար հրթիռների եւ դրոնների արտադրությանը։ Մնացած ավելի քան 280 միլիոն եվրոն կօգտագործվի շվեդական բանակի պահեստներից նռնական նետեր տրամադրելու, ինչպես նաեւ հրետանային արկերի պահեստամասերի գնման եւ ուկրաինական անձնակազմի վերապատրաստման համար։ Ուկրաինայի զինված ուժերը կարող են ստանալ գերմանական նորագույն FV-014 հարվածային դրոններ։ Դրանք նախատեսված են մինչև 100 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ցամաքային թիրախների, այդ թվում զրահատեխնիկայի եւ հրետանային դիրքերի ոչնչացման համար։ Rheinmetall-ի տվյալներով դրոնների փորձարկումները ցուցադրվել են ՆԱՏՕ-ի պոտենցիալ պատվիրատուին, սակայն գերմանական այս պաշտպանական համակարգը ակտիվորեն համագործակցում է Գերմանիայի կառավարության եւ Ուկրաինայի հետ, ուստի բացառված չէ, որ որոշ ժամանակ անց գերմանական ժամանակակից այս դրոնները հայտնվեն նաեւ Ուկրաինայի զինանոցում։ Բացի այդ, Գերմանիան ցանկանում է Լեհաստանից նոր զենք գնել Ուկրաինայի համար։ Բերլինը մտադիր է ձեռք բերել լեհական Պերուն դյուրակիր զենիթ-արտիլերային համալիրներ, դրանք հետագայում որպես ռազմական օգնություն Ուկրաինային փոխանցելու համար։ Այս մասին հայտնել է Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը։ Պերունը կարող է խոցել ինքնաթիռներ
ուղղաթիռներ եւ դրոններ 400 մետրից մինչև 6.5 կիլոմետր հեռավորության եւ մոտ 10 մետրից մինչև 4 կիլոմետր բարձրության վրա։ Միևնույն ժամանակ ուկրաինական դրոնները կհամալրվեն ֆրանսիական Hartmann AI ընկերության SAR ռադարներով, ինչը թույլ կտա զգալիորեն բարձրացնել հետախուզական առաքելությունների արդյունավետությունը։ Այս մասին Legrand Continent-ին տված հարցազրույցում ասել է Hartmann AI-ի գլխավոր տնօրեն Մուադ Էմգարին։ Ֆրանսիական այս ընկերությունը 25 թվականին ռազմավարական գործընկերության համաձայնագիր է ստորագրել արդեն ուկրաինական Skyton ընկերության հետ։ Թարմացումները իրոք օգտակար են, բայց մինչ այդ Ուկրաինայի զինված ուժերը եղած դրոններով են լավ ռմբակոծում օկուպացված Ղրիմի օդանավակայանները, պայթյունների շարք է որոտացել նաև Կրասնոդարում, երկրամասում սահմանափակվել է օդանավակայանների աշխատանքը, ինչպես հայտնում են ականատեսները, որոտացել է առնվազն 5 պայթյուն, որոնք տեղի են ունեցել գիշերվա ժամը 3:40-ի սահմաններում, քաղաքի հարավային մասում եւ հարակից շրջաններում։ Սոցցանցերում հայտնվել են երկնքում պայծառ բռնկումների կադրեր, որոնք հավանաբար Կրասնոդարին մոտեցող դրոնները խոցելու փորձերի հետևանքներ են։ Ուժգին ձայներ են արձանագրել նաև Յաբլոնովսկի ավանի բնակիչները։ Ռուսական լրատվամիջոցների հաղորդմամբ օդային վտանգի ֆոնին Կրասնոդարի եւ Սոչիի օդանավակայաններում ժամանակավոր սահմանափակումներ են մտցվել չվերթների ընդունման եւ մեկնման համար։ Հզոր դրոնային հարձակման ֆոնին պայթյուններ են հնչել Ղրիմի Կաչա եւ Բելբեկ ռազմական օդանավակայանների մոտ, ինչպես նաև Բախչիսարայի, Սևաստոպոլի, Կերչի եւ Սոչիի շրջաններում։ Բոլոր կադրերը, ինչպես միշտ մեր Telegram-յան ալիքում են, գլխավոր շտաբը հարվածների հետևանքների մասին դեռ մանրամասներ չի հայտնել, հենց լինի անպայման մենք ձեզ կփոխանցենք։ Պաշտպանության ուժերը խոցել են մի շարք կարևոր ռազմական թիրախներ Ուկրաինայի ժամանակավոր օկուպացված տարածքներում, սա արդեն Middle Strike-ի սահմաններում, Զապորոժիեի մարզի օկուպացված հարվածներում միանգամից մի քանի թիրախ է խոցվել, մասնավորապես հարվածների տակ են հայտնվել դրոնների կառավարման կետը Զլատապոլի շրջանում, նյութատեխնիկական միջոցների պահեստը Բոգդանովկա բնակավայրի մոտ եւ օկուպանտների վերանորոգման բազան Ռոզովկայի շրջանում։ Մեր մարտիկները հարվածել են նաեւ հակառակորդի կենթանի ուժի կենտրոնացման վայրին Ստեփնագորսկի մոտ, ասված է հաղորդագրության մեջ։ Նշվում է, որ Խերսոնի մարզի օկուպացված տարածքներում Լյուբիմովկայի շրջանում եւ Տենդրովյան կասայում խոցվել են ագրեսորի հրամանատարական դիտակետերը եւ անձնակազմի կենտրոնացման վայրը։ Սրանք շատ կարեւոր խոցումներ են։ Բացի այդ, Ուկրաինայի պաշտպանության ուժերը հարվածել են նյութատեխնիկական միջոցների երկու պահեստի, մեկը Լաբանովի շրջանում Ղրիմում, մյուսը Մոժնյակովկայի շրջանում Լուգանսկի մարզի օկուպացված հատվածում։ Հատկապես շատ էին մեր դրոնները Կերչի կամրջի մոտակայքում, ռուսները Ղրիմի կամուրջ են դա անվանում, դուք գիտեք։ Ամենայն հավանականությամբ կարևոր թշնամու օբյեկտներ են թիրախավորվել, որովհետև թռչող սարքերը իրոք բավականին շատ էին։ Թշնամու կորուստների եւ պատճառված վնասների մասշտաբները ճշտվում են, պատերազմը փոխվում է, հարվածները շատ են, մարտական գործողությունները էվոլյուցիայի են ենթարկվում, դրանց հետ մեկտեղ փոխվում է տեխնիկան եւ խոցման մեթոդները։ Իր հերթին Ռուսաստանը չի դադարեցնում Ուկրաինայի գնդակոծությունները։ Մեր ՀՕՊ-ը անցած գիշեր ոչնչացրել է Ռուսաստանի 128 դրոններից 107-ը, արձանագրվել է բալիստիկ հրթիռի հարված եւ 21 հարվածային դրոնների հարձակում 14 տարբեր վայրերում, ինչպես նաեւ խոցված դրոնների բեկորների անկում 1 վայրում։ Թշնամու թիրախում Ուկրաինայի էներգետիկ եւ քաղաքացիական ենթակառուցվածքներն են։ Եվրոմիության երկրների դեսպաններին հանդիպման ժամանակ չի հաջողվել համաձայնության գալ Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 20-րդ փաթեթի շուրջ։ Այս մասին հայտնում է Reuters գործակալությունը հղում անելով դիվանագետներին։ Ավելի վաղ պատժամիջոցների նոր փաթեթի համաձայնեցման հետ կապված դժվարությունների մասին հայտնել էր Bloomberg գործակալությունը։ Ըստ նրա տվյալների մի շարք երկրներ դեմ են արտահայտվել օտարերկրյա նավահանգիստների եւ բանկերի նկատմամբ սահմանափակումներ մտցնելուն ռուսական նավթի արտահանման դեմ ձեռնարկվող միջոցառումների շրջանակում։ Այսպես Իտալիայի եւ Հունգարիայի իշխանությունները չեն աջակցում Վրաստանում գտնվող Գուլևի նավահանգստի նկատմամբ պատժամիջոցներին։ Իմ ջահելոց այստեղ նաեւ ադրբեջանական դիվանագետների ջանքերը կան, նրանք պաշտպանում են իրենց շահերը, իսկ Հունաստանն ու Մալթան մտահոգություն են հայտնել Ինդոնեզիայի Կարիմուն նավահանգստի հնարավոր սահմանափակումների վերաբերյալ։ Բացի այդ, Մադրիդն ու Հռոմը համաձայն չեն Կուբայի բանկերից մեկի դեմ սահմանվող պատժամիջոցներին։ Դիրքորոշումների համաձայնեցումը շարունակվում է։
Մինչդեռ ավարտին են մոտենում Իրանին հարվածելու ուղղությամբ Ամերիկայի եւ Իսրայելի նախապատրաստական աշխատանքները, ճիշտ է ինչպես արդեն հայտնել էի ձեզ, Թուրքիան եւ մի շարք այլ երկրներ տարբեր պատրվակներով փորձում են խուսափել կամ գոնե հետաձգել հարձակման սկզբի օրը Օլիմպիադայի եւ կրոնական պատճառներով, առաջին հերթին իհարկե Օլիմպիադայի, ռազմական փորձագետների գնահատականներով արդեն այս հանգստյան օրերին Ամերիկան կավարտի հարվածային նախապատրաստությունը, սակայն քաղաքական որոշումը դեռ ընդունված չէ։ Իդեպ այն փաստը, թե արդյոք Թրամփը կորոշի հարձակվել Իրանի վրա թե ոչ, եւս մեկ անգամ ցույց կտա, թե ով է տարածաշրջանում Ամերիկայի գերիշխող դաշնակիցը, Թուրքիան թե Իսրայելը։ Դե իսկ Հայաստանը պետք է ավելի ուշադիր լինի գոնե իր ունեցած հոբ միջոցների առումով, հուսանք, որ մեր հայրենիքը զերծ կմնա օտար հրթիռներից։ Ուրբաթ օրով շատ չերկարացնեմ եթերը, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, խնդրում եմ չմոռանալ լայքել մեր եթերը եւ հնարավորության դեպքում կիսվել սոցիալական ցանցերում, իսկ նրանց, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել մեր ալիքներին, խնդրում եմ անպայման բաժանորդագրվել, դա շատ կարևոր է մեզ համար։ Ձեզ ցանկանում եմ լավ հանգստյան օրեր, մինչ նոր հանդիպում վաղվա եթերում, բարով մնաք։